Han hon hör ge vårt va, ge vår kvinn ser på, amen. Parilusses, sireli pokrigner ge badaniner. Jesus hayrigi ortnial zavakner. Ինչպես եք այսօր հույսով ամենքդ ալ դեր Հիսուս Քրիստոսի շնորհքով ողջ եւ առողջ եք այսօր ցեզի պիտի պատմեմ Հիսուս հայրիկի կատարած մեկ հրաշքին մասին Քոսացած ցերկով մարդուն բժշկությունը Քոսացած քոս գնշանագե ցերկը չորցած ուրեմն մարդ մգար որուն մեկ ցերկը չորցած էր Չեր գրնար շարժել, ծերկը կաշված էր, իսկ մյուս ծերկը միան առողջ էր։ Շաբաթ օր էր, հրեաներուն համար շաբաթը շատ կարևոր հանգիստի օր էր։ Ինչպես մենք այսօր գիրակի եկեղեցի գերտանք, հրեաները շաբաթ օրով ժողովարան գերտային աղոտքի, սինագոգ։ Հիսուսալ շաբաթ օրով ժողովարան մտավ։ Այնտեղ տեսավ մարդը որում մեկ ցերկը չորցած էր, կոսացած էր։ Ժողովարանը լեցուն էր նաև ուրիշ մարդոցմով։ Այնտեղ գային Հիսուսի և սիրողներ, և չսիրողներ, հատկապես փարիսեցիներ, օրենքի ուսուցիչներ, հերովդիական խումբի մարդիկ, որոնք Հիսուսի թշնամի էին։ Ինչու՞, որովհետև Հիսուս միշտ ճշմարտությունը գսեր, Եվ անոնք չէին սիրեր ճշմարտությունը լսել։ Մանավանդ Հիսուս մարդոց փարիկ կներ, իսկ այս հրյա ղեկավարները գսիրեին, որ միայն իրենք օրենքը պահեին, չոր ու ցամաք օրենքը, եւ մարդոցմով չէին հետաքրքրված։ Երբ Հիսուս տեսավ այդ մարդը, մեջտեղ կանչեցինք, ասավ. Եկուր Հերավ զինք եւ բոլորին դիմաց կանգնեցուց սինագոգին մեջտեղը եւ դարձավ ու փարիսեցներուն եւ օրենքի ուսուցիչներուն հարցուց մեր օրենքը շաբաթ օրով ինչ կթույլատրենել փարիկնել թե չարիկ ցանկը բրգել թե գործընծնել Հնական էր, որ աստուծո օրենքը պիտի ուզե փարիկ մարդոց սորվեցնել, պիտի ուզե, որ մարդիկ փարիկ ունեն, կյանք բերեն։ Այս փարիսեցիները չուզեցին պատասխանել, հոգիով գույր էին, մտքով գույր էին։ Եվ Հիսուս նայված նետեց յուրաքանչյուրին վրա, նայեցավ, Եվ վրտովեցավ Հիսուս, նեղացավ, մեղկացավ անոնց հոգի գուրության վրա։ Եվ հարցուց, եթե ցեզմը մեկը, մեկ հադիկ ոչխար ունենա, եւ այդ ոչխարը շաբաթ օրով փոսը ինա, ինչ կնե, փոսի մեջ կծկի այդ ոչխարը, թե ոչ զայն փոսեն դուրս կբանե։ Բնական է, որ դուրս կանե փոսեն, Նույնիսկ եթե օրը շաբաթ ըլա, որ հրյաներուն համար կարևոր օր էր, որ ոե մեկ խոր չնեին։ Ես Հիսուս շարունակեց եւ ասա. Եթե ցեզի համար ոչխարը այսքան կարևոր է, միտի աստուծո համար մարդը ավելի ոչխարեն ավելի թանկ չարժեր, ավելի կարևոր չէ աստուծո համար։ Փարիսեցները գեղձավորությամբ լուր գեցան։ Խոսք չունեին ասելին։ Հիսուսին աստուծո որդին է, ճշմարտությունը գայտնե։ Եվ դարձավ այդ ցերկը չորցած, կոսացած մարդուն ասավ. Ցերկդ երկար է։ Եվ այս մարդուն ցերկը, որ չորցած էր, մատները չորցած էին, ցերկը կաշված էր, երբ Հիսուս հրամայեց ցերկդ երկար է, այս մարդը իր ցերկը երկարեց Եվ ցերկը առողջացավ մյուս ցերկի նման։ Հիմա երկու առողջ ցերկ ուներ։ Ուրախությամբ սկսավ զաստված պարավորել։ Իսկ փարիսեցիները եւ օրենքի ուսուցիչները
փոխանակ ուրախանալու, փոխանակ Աստուծո շնորհակալություն հայտնելու, կովքով եկան մտածելու համար, թե ինչպես կրնային ընել, որպեսի Հիսուսը սպանեին և իրենց մեջ են վերցնեին։ Սիրելի փոքրիկներ և պատանիներ, այս հրաշքը Հիսուս կատարեց, որպեսի մեզի սորվեցնե, քանի մտած էր, առաջին, Աստված մեզ շատ կսիրե։ Այո, սիրելի փոքրիկներ և պատանիներ, Աստված կսիրե բոլոր մարդիկը, անոնք լան հիվանդ կամ առողջ, և Հիսուսի սիրտը գցավի բոլորին համար։ Հիսուս առաջին անգամ եկավ աշխարհ, շատ մարդոց բժշկեց, բայց մանավանդ ուզեց մարդոց հոգիները բժշկել, մարդոց գուրցած միտքերը բժշկել, որպեսի մարդիկ զինք ճանչնային, ընդունեին որպես Տեր և Աստված և հավիտենական կյանքին արժանելային։ Երկրորդ թասը, որ Տեր Հիսուս կուզե սորվեցնել մեզի, կուզե մեզի ասել, որ Աստուծո համար ավելի կարևոր է, որ մենք իրարու օգնենք, քան թե ասենք, որ ես Աստուծո օրենքը կպահեմ, բայց երբեք մարդոց մեր նմանին փարիք չնենք։ Ինչ կարժե, եթե Աստուծո օրենքները միան պահենք, բայց իրարու մասին չմտածենք, իրարու փարիք չնենք, եթե տեսնենք մեկը ինգած ոտքի չանենք, եթե հիվանդ մը տեսնենք և անոր խնամք չդանինք, ինչ պիտի արժե։ Աստված կուզե, որ մենք իրար սիրենք և իրարու օգնության ցերկ երկարենք։ Դերը կուզե, որ օրենքը պահելեն ավելի, իրարու հանդեպ սեր ունենանք, հարգանք ունենանք։ Սիրելի փոքրիկներ և պատաններ, թուք բոլորը դասլապանիա պատվիրանները գիտեք, պահեցեք, բայց մանավանդ այդ դասնապանիա պատվիրաններու կողքին ձեր ծնողները հարգեցեք, ձեր եղբայրները և քույրերը սիրեցեք, ձեր ընկերներուն հետ սիրով եղեք, հարգեցեք մեծերը, երբ կտեսնեք մեծ հայրիկ, մեծ մայրիկ, ոտքի ելեք, հարգանք ցույց տվեք անոնց, երբ ձեր դունը հյուր գուկա, չեք կրնար այդպես թափթփած մնալ, ոտքերը բաց նստիլ, ուզածին պես ելնել, այլ պետք է ոտքի կանգնել, հյուրերը թիմավորել, հարգել զանոնք, բարևել, որովհետև դիրոջ սիրտը կուրախանա, և որ մենք իրարու հանդեպ սեր կցուցաբերենք։ Հետևաբար, սիրելի փոքրիկներ և պատանիներ, իրար սիրեցեք, երբ մեծնակ ձեր շրջապատի մեջ փարիք ըրեք, ինչպես որ կրնակ, և նաև միշտ աղոթեցեք հիվանդներուն համար, որ Տեր Հիսուս Քրիստոս բժշկե զանոնք, աղոթեցեք անհավատներուն համար, որպեսի հավատքի քան ու փրկվին, աղոթեցեք ձեր ընտանիքի անդամներուն համար, մեր հայրենիքին համար, մեր զինվորներուն համար, նահատակներուն համար, որպեսի Աստված ողորմի անոնց և ողորմի մեր ազգին և մեր այս ազգը դժվար վիճակ են դուրս գա։ Հետևաբար, սիրելի փոքրիկներ և պատանիներ, Քրիստոսի այս հրաշքը ձեր ընկերներուն պատմեցեք և թուքալ հավատացեք, որ Տերը մեր կյանքին մեջ է և միշտ մեզի կլսե, գուզե, որ մենք իր ձեռքերը ըլանք այս երկրի վրա և մարդոց փարի կնենք, մարդոց հասնենք Քրիստոսի անունով և Աստուծո փառքին համար։ Աստված ձեզ թող բահբանե ամեն տեսակ երևելի և աներևույթ փորձաններեն, ամեն տեսակ հիվանդություններեն, միշտ մնաք առողջ, ձեր ծնողներուն ուրախության պատճառը լակ, և Հիսուսի հանդեպ ձեր սերը օրեօր զորանա, Սուրբ Գիրք կարդաք և ձեր ընկերներուն պատմեք Աստուծո օրենքներու մասին և Քրիստոսի հրաշքներու մասին։ Աստված ձեզ առատավես տողորդե, սիրելի փոքրիկներ և պատանիներ, ի քաղցր դեսություն մինչև հաջորդ ուրբաթ։ Լավ և առողջ մնացեք։